Հանրապետությունում գիտեք, որ սկսած դեկտեմբեր ամսի վերջից մենք ունենք գրիպի բարձրացում, նոր այս տարի հայտնաբերվել է H1N1 վարակը, որը հալկեպ ժողովրդը կոչում է խոզագրիպ, գրիպի դա մի տեսակն է, ունենք թվեր երեկվա տվյալով, ես ձեզ ասեմ, հանրապետությունում գրանցված գրիպով հիվանդների թիվը եղել է 698 գրանցվածների թիվը, բնականաբար կարծում իրական թիվը երևի բոլը, դեռ գիտակցում եք, որ շատ ավելի շատ կլինի, ինչու, որովհետև թեկուզ դուք ձեր հարազատները միշտ չի, չէ, որ գրիպի առիթով դիմում եք որևիցե բժշկական հիմնարկ, բայց վիճակը այնպես հինա, որ հսկում ենք, նայում ենք, ի վերջո, եթե ես մի լուրջ աշխատանքային խմբով եկել եմ Գյումրի, իմ սիրած քաղաք Գյումրին, իմ սիրած գյումրեցիների մոտ, սա նշանակում է, որ վիճակը հսկում ենք, նայում ենք, այստեղ նայել ենք հիվանդանոցում պարկած բոլոր պացիենտներին 16 թոքաբորբով հիվանդ կար էստեղ, մենք հիմա էստեղից կշարժվենք Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոց, այնտեղից կգնանք մանկական հիվանդանոց, այդ էլ կգնանք Վանաձոր։ Թոքաբորբս արդեն նշանակում է, որ H1N1 է, այլ սկայիք չկա ստուգելու, թե… Կարծում եմ այո, ես ինքս կարծում եմ, որ անհրաժեշտություն չունենք մենք այդքան լայնածավալ լաբորատոր հետազոտություններ անենք, որտեվ կլինիկական ցուցանիշներ, ախտանիշներ անգամ ցայտ ունեն, անգամ պարզ են մեզ համար, ի վերջո փորձում ենք աշխատելու, կարծեմ դուք էլ կհիշեք, 2009-10 թվականներին մենք ունեցանք այս նույն վարակը, բավական բարձր թվեր եղավ Հայաստանում, եթե ունենք գրիպոզ երևույթներ և 2-3 օր հետո բարձր ջերմության ընթանալուց հետո մենք քաղաքացու մոտ, պացիենտի մոտ հայտնաբերում ենք նաև թոքաբոր, մենք անկասկած այստեղ կարող ենք ասել, որ այստեղ H1N1-ի հետ գործունենք, ի վերջո այսօր այդ գրիպով հիվանդները, ես պարզ խոսեմ, եթե կան շրջանառվող այդ հիվանդները, երևի 80-85% H1N1-ը։ Եվ մի բան էլ, ես ուզում եմ ասեմ, որ պետք չէ ֆիքսվել անպայման այդ Tamiflu դեղամիջոցի վրա, դա ինչ-որ այդպես մոդայիկ մի բաներ եկավ ու անցավ, ճիշտ նայել ենք օգտագործում, բայց նրա հետ միասին մենք ունենք մի շարք այլ դեղորայքար, դեղամիջոցներ, որոնք նույնպես աշխատում են, նույնպես էֆեկտիվ են, արդյունավետ են մեր պացիենտների մոտ։ Խուճապի առաջացման բան կա, վտանգ տեսնում եք, թե ոչ, որովհետև մասնավորապես ձեր վերջին հարցազրույցից հետո այդ համացանցում հավականին, ես ուզում եմ խնդրել հենց մեր լրագրողներին, որ խուճապ չառաջացնեն, կա հիվանդության բարձրացում ամբողջ աշխարհում, մեր շրջապատող երկրներում, Իրանում, Ռուսաստանում, Ադրբեջանում, Վրաստանում, ամենտեղ կա, Թուրքիայում նույն, բոլոր տեղեր կա, խուճապ և բարձր զգոնություն, դրանք իրար շատ մոտ են, պետք է տարբերակենք, հայք երևույթները, կարծում եմ մենք խուճապ չունենք և դրա կարիքն էլ չկա, որտեվ հսկա մի թիմ, շատ մեծ թիմ, առողջապահության նախարարության աշխատակիցների տարբեր մասնագետներով լցված այս թիմը աշխատում ենք։ Դուք էլ մեզ կօգնեք լրագրողները, որ ընդամենը մենք մաքսիմալ իրազեկենք մեր քաղաքացիներին, որ շատ արագ դիմեն բժիշկի։ Մահվան դեպքեր, բայց գրանցվել չէ։ Իհարկե, 6 դեպք։ Մեկը մահվան դեպքը, մեկը եկել էր Ռուսաստանից, հա՞։ Ռուսաստանից եկել էր Վրաստան, ախալքալակից եկել էր Աշոտ, Գյումրից Երևան և այնտեղ էլ արձանագրվեց, մահ ես, գիտեք հիմա ամեն մահը վերլուծելուց, երեք մի քիչ զգուշանանք, այդ մահացածի հարազատներին երկրորդ անգամ չստիպենք, էլի վերապրել իրանք դժբախտությունը։ Կարող ենք մենք նաև, կա նման փաստ, որ հիմնականում այս շրջանում դրսից են գալիս Հայաստանում տոնելու նոր տարին կամ նոր տարի է վերադառնում են, այսինքն նաև մեծ մասը բերել է իր հետ։ Ոչ թե մեծ մասը, Հայաստանում երբեք որևէ օդակաթիլային վարակ չի ծնվում հողից կամ ծառից կամ թմբերից, էլ դա միշտ մեզ մոտ բերվում է կամ Ռուսաստանից կամ Իրանից կամ այլ երկրներից, սա օդակաթիլային վարակ է, որը պատկերացրեք, որ սահման անցնելուց ոչ անձնագրային կոնտրոլ են կատարում, որ ոչ մաքսազերծում, շատ հեշտ թափանցում է, համար սա շատ դժվար է զրա կանխարգել կամ փակել նրա պատնի շկառուցել ինչ-որ։ Իրավիճակը մեր մոտ ավելի մերմ է, ոնց հասկացա, քան Երևանում։ Շիրակի մարզի։ Բնական չէ, ես ասեմ, որ մենք ուրիշ մարզեր ունենք, որոնք որտեղ այս թվերը շատ ավելի բարձր են, Շիրակի մարզը 4-5-րդ տեղում է կարծում եմ։ Իսկ եթե ես հենց դրա համար եկել եմ, որ ձեր մարզի բժիշկների կողքը լինեմ, նրանք բավական գրագետ, փորձառու լավ բժիշկների թիմը այստեղ աշխատում և կարծում եմ փայլուն կատարում են իրենց աշխատանքները։